kapılarını rahatsız ediyorum. Hesap kapılarını rahatsız ediyorum. İnsanlar falan. Ben az ben işe oraya kaldım. Bu kaçak üstü. Aa, seni. Her zaman sen gelin. Ser sen bir sana kapıyı kapıyı arada olup böyle kutsunları yetkili bir kaç oldu. Bu ben köy kumarım. Çok ben bir kaç. Erken açıya en büyük bir kumit. Çok büyük bir kaç. Çok sıkıntı. Kesinlikle az ben işe oraya kaldım. I said, you know, dollar can eat some money, yeah? Bank, a guy said, and hello, you love it, yeah? Dollar for sure, and how much was it? But then, you know, it's not, I'm not going to do it, but I'm not going to spend it on the job. So, yeah, I could see what it is. That's a guess, you know, my brother, but now, we have to go to the tip of, for Kayne. Bora emekli ama gayet bir şey. Destanlı az mantıklı olduğunu o en seçkan üstünlüğüyle tamamen ve sivinç ayırmış bir üstünlüğüyle genel askerler etmet kanatlıçam soğut etmet kanatlıçam sıfı yarışın kontrolü olan selen mesela kısımı bazımel sevili mersli kanatlı genel askerler etmet kanatlıçam aralı kanatlıçam hatırlıçam bori yarışın en kumaklar işlemi anı yes հրապարակային հայտանգում են, որ այսուհետ բոլոր սատերի հետևից մենք գնահում են։ Եվ այս իշխանությունները հնարավորություն չեն ունենալու այլևս օգտվել մեր համբերությունից, մեր բարի կամքից, մեր համբերատարությունից և հասարակության լայն զանգվածների շրջանում սուտ տեղեկություններ հետևանքով հրապարակելով անվանարկել մարդկանց, որոնց գործունեության արդյունքում, որոնց աշխատանքի արդյունքում, որոնց ջանքի արդյունքում և հրաց կյանքի արդյունքում ենք հիմա կանգնած ենք և ես կարողանում եմ ձեզ հարցազրույց տալ։ Այլևս այդպիսի վարք մենք չենք հանդուրժելու։ Չենք հանդուրժելու, որ մեկը ասել մի սուտ վերցնեմ ու պտուպեն պետական ծեղոլոգյաների օգտագործան, օգտագործան, այդ սուտը դարձնեն չգիտեմ մեծ կուչի և անընդհատ, անընդհատ մեկ դարձնեն։ Համոզվացան բոլորը թիշում են, նախընտրական շրջանը։ Այստենի հարաբերության երրորդ նախագահը 24 ժամ տվեց Նիկոլ Փաշինյանին իր այս սուտը, որը հիմա հիկելի պահանջով մենք ացկում, կամ փաստեր ներկայացնել, համոզված են բոլորը հիշում են, կամ ընդհանրապես այդ հարցին պարոն նախագահը իր լուծումը տվել։ Ու չի կարելի այսպես, չի կարելի այսպես առաջ գնալ, չի կարելի նախընտրական, ասենք այդ հարուզարշավները բոլոր ժամանակներում հավաքել ստերի վրա, խաղալ մարդկանց նոր լարերի վրա ու ասենք ունենալ այս իրավիճակը, որը մեկը չի մոռացել, թե ասենք 18 թվականի ապրիլին Նիկոլ Փաշինյանը ինչ էր խոսում արագաչափերի սեփականատիրոջ մասին, որը մեկը չի մոռացել, վերագրվում էր հանրապետության երրորդ նախագահի գնահատական եղբորը, հիմա այդ մասին որոնցան չի խոսում, այդ արագաչափերը նույն ռեժիմով, ավելի ավելացված ռեժիմով պարտքած տուգանում է, ինչ մենք տուգանքի մածերին ենք, այս նույն ռետորաբանությունը չի, սա Նիկոլ Փաշինյանի ռետորաբանությունն է, որը մեկը չի մոռացել այն բացված բազմաթիվ գործարանները, որոնք հիմա չեն աշխատում, բացվել ու նույն օրը փակվել են, համոզված եմ դուք ինձնից ավելի լավ եք տեղեկատվում, այդ տեղեկատվության ներողություն ես ավարտել։ Հիմա այսօրվանից մենք ազդարարում ենք ստի վերջը, չի լինելու այսպես, բոլորը իրենց արտահայտած հրապարակային առավել ևս համանարգող տեղեկությունների համար պետք է պատասխան տան Հայաստանի Հանրապետության դատարանում, ներկայացնեն փաստեր, որ այդ տեղեկությունները կան, և այդպիսի փաստեր չեն կարող ունենալ, քանի որ ինքնին ներկայացված տեղեկությունը ակնհայտ իրավունքը համապատասխանը չէ։ Վերջ, ընկերներս, այսօրվանից մենք գնում ենք մինչև վերջ բոլոր հրապարակային և անվանակող արտահայտությունները։ Ինչու այն ժամանակ դատիչ տվեցիք, երբ որ 24 ժամ էր տվել, հա, Նիկոլ Փաշինյանին, արդյոք համբերության բաժակը ձեռք չէր լցվել։ Տեսեք, Հանրապետության երրորդ նախագահը բազմաթիվ անգամներ այս հարցի շուրջ իր հրապարակային խոսքը նշել է, և Հանրապետության երրորդ նախագահի համբերության բաժակը իրականում լցվեց, և որ արդեն դա օգտագործվեց
կառուցության ժամանակ Նիկոլ Փաշինյանի կողմից եւ հրապարակային տրված 24-ը։ Երբ որ անձի դրամարտու երկրի ղեկավարը 24 ժամ են ունես հրապարակային եւ մյուս կողմից որևէ արձագանք, ձայն, հաստատ, չգիտեմ, չի տեսվում, դա արդեն գնահատական է, այդ հիմքից մյուս կողմի գործողությունների համոզված եմ, որ հասարակության լայն զանգվածները իմ գնահատականը տեսնում են։ Չի կարելի այսպես շարունակել։ Այս գեներացված սուտը, ատելությունը, ճշտամանքը, այնքան պետք է վերջ ունենա։ Եվ այդ վերջի սկզբի օրը մենք ազդարում ենք այսօր։ Այսուհետ այսպես է լինում։ Եվ մենք պահանջ ենք ներկայացրել Խաչատուր Սուրբյանցյանից նաև 1 միլիոն դրամ որպես դիտական ասիլ, այն ներողություն, ֆինանսի փոխհատուցում, այո, դա պետք է վճարվի զինվորների ապահովության հիմնադրամը։ Լինում են հայտարարություններ, նշում են, թե դրանք քաղաքական հայտարարություններ են, հետևաբար դրանց իրավական որևէ գործընթաց չի կարող հաջորդել եւ այլն եւ այլն։ Չունեք մտավախություն, որ այս հայտարարությունը եւս կարող է դատարանը կամ պատասխանատու կողմը դիտարկել, իրքին որպես քաղաքական հայտարարություն եւ սա ոչ հանգիստ անցնի առանց այս հայտարարության համար որևէ պատասխանատվություն սահմանել։ Ոնց է քաղաքական խոսքը չի կարող հատական խոսքի հասող նաև գնահատականների մասով ձեր ուշացրած ձեր հատական խոսքը չի կարող ունեցնել սահմաններ, որտեղ արդեն հարթվում է այլ անձի իրավունքներ։ Որոնակի համար հայեր փաստերով երկու քաղաքական գործի չէ, ոնց որ մի անձ արի համբավը արդյունքում բավարարում է, չի կարող որը կարող դիտվել քաղաքականոս ոչ մի դատարանի կողմից։ Սիկլասյանը ասում է, որ ինքն է փաստեր ունի, փաստաբաններ ունի, ըստ էության դուք կարծես թե արձականի տակ եք դնում ամբողջությամբ փաստաբանված եք լինել հանդամանքը։ Եվ ասում է, որ որևէ փաստ չկա այդ փաստով, այսինքն որևէ հիմնավորում չի կարող։ Եվ նշում էր, որ որևէ մեկի համար գաղտնիք չի այդ փաստը։ Ես սպարիչ պատասխանում ձեր հարցին, փաստը չեն կարող լինել, որովհետև այդպիսի իրողություններ գոյություն չեն ունեցել։ Եթե կա ճակատային մոտեցում, նշում էր, որ դատարանը համբերել է ներկայացումը, որը պատրաստվում է ծառայության ես մի առաջնակ ունեմ, որ այդպիսի փաստը չեն կարող լինել, որ պարոն Սուրբյանցյանը իր փաստաբանելի միջոցով իր անձնի պաշտպանություն իրականացնել, ոնց որ իմ կարծիքով պատրաստ դրվել։ Հիմա մենք դիմել ենք դատարան, հրապարակային են լինելու պատասխանատվությունը, որը մեկը զրկված չի լինելու այդ շագերտավոր փաստերի ծանոթանալու, դուք նույնպես կարող եք դատարան և տեսնել, թե ինչպես հիմնավորվեց այդ, այսպես ասած, 100 միլիոն դոլարի հասան բախվել է բադեն բադեն բազմում։ Պահանջելու եք, որ ամբիոնից հերքվի, թե պարզապես մամուլով։ Ոչ, ազգային ժողովի ամբիոնից, որտեղից որ կատարվել է այս հայտարարությունը։ Պարոն Մարգինյան, ես ընդհանրապես այսօրվա բնական իշխանության համակարգից խոսքը դատարաններին չի վերաբերվում, դատարանների կոնկրետ անձանց մասին կարելի է խոսել, չեմ ուզում կոնկրետ անձանց անուններ հնչեցնեմ, այսօրվա գործադիրից ինչ ակնկալիք ունեմ, ակնկալիք ունեմ, որ այնպես վարվե, որ վաղը և մյուս օրը մեծ գործողությունների համար պատասխանատվությունը իրենց նկատմամբ մեկ լինի և իրենց սերունդները չհամաճան։ Դեսեք, որևէ մեկը հույս չունենա, ես շատ կարևոր բան եմ ասել, որ հնարավոր է լինելու պատմությունը աղավաղել։ Սա միջնադարը չի։ Դեսեք, դուք ձայնագրում եք, տեսագրում եք, հա, միլիարդավոր տերաբայտերով ինֆորմացիա կա, թե ով ինչով է զբաղվել ընդհանրապես, ով ինչ հայտարարություն արել, ով ինչ արել, ով ինչպես է գործել, այդ ամեն ինչի համար, բառը մարդիկ պատասխան են դրան։
բոլորը ենք հրատեսքանել մեր գործողությունների համար։ Որևէ մեկը հույս չունենա, ասենք թե մոռացել եմ ես Զորակ Նացականյանը այն տրամաբանության մեջ, որ BBC-ի լրագրողին հարցազրույցի ժամանակ խոսում է ինչ-որ փողով ճամփրուկներ տանել բերելու մասին։ Բարգելի պարոն Նացականյան, երբ որ պատերազմից անմիջապես հետո դուք հրաժարական տվեցիք, հիմա դուք ո՞ւր եք։ Բոլորս նա դիպենք, որ պատերազմը երկու կողմը ունեն դիվանագիտական և ռազմական։ Բա ո՞ւր է մեր դիվանագիտական պարտության ղեկավարը։ Ո՞ւր է մարդը։ Այդ ինչ ճամփրուկները։ Պետք չէ լի անընդհատ այս մեր հասարակությանը առանց այդ մեր հասարակությունը ամեն օր ապրելու խնդիր է լուծում, հա։ Այսպես բաներ լսացնել, այդ ինչ ճամփրուկները։ Ո՞ւր են այդ քրեական գործերը։ Դուք չեք լսել այդ հարցազրույցը։ BBC-ի լրագրողին, եթե չեմ սխալվում, մեկ տարի առաջ այդ հարցազրույցը։ Հիմա ես էլ հարցում եմ, պարոն Նացականյան, դուք գնացել եք ոստիկանություն, դատախազություն, հաղորդում տվել եք, դուք տարել եք ճամփրուկները ինչ-որ մեկի գումար եք տվել։ Այսպես մեր հասարակությունը բաժանվեց երկու մաս, այսպես առաջացավ ատելությունը։ Մարդիկ մտածեցին, որոնց մոտ տեղեկատվությունը քիչ է, ասենք այլինից, որ իրականում ես ամեն ինչը ճիշտ է, ու սկսեցին չարանալ, իրենց դժբախտությունների, անհաջողությունների պատճառը սկսեցին մանգալ իշխանողների մեջ, իշխանության մեջ։ Իսկ այսօր ինձ մարդիկ ասում են, որ պարզվում է, մենք մինչև 2018 թվականը մենք մի երկրում էինք ապրում ու չենք հասկանում, որ երկրում ենք ապրում։ Այդ ցավ չի ծեր։ Ասում ենք պարզվում է լուրջ երկրում ապրում, ուժը, արժանապատիվ, այն ժամանակ էինք հպարտ։ Երբ որ մենք դուրս էինք գալիս արտասահման ու հպարտորեն ասում ենք, որ մենք հայ ենք, ես այսօր եմ ասում, վաղել եմ ասում։ Պարոն Մակի, ասենք ակնկալիքներ ունեք, որ արտասահմանություն։ Մենք ոչ թե ասիվ ակնկալիքներ ունենք, այլ ակտիվորեն այդ արտասահմանությունը պահանջում ենք։ Մենք նստող սպասողներից չենք, թե արտերևից մանանան կամ արտասահմանությունը ունենան երկրից, թե չէ։ Մենք պահանջելու ենք արտասահմանությունը, որովհետև մեջքի հետ Հայաստանի Հանրապետության դատարանն է, որտեղ արտահայտությունը իրականացվում է։ Եվ պաստորին սա միակ հայցը չի լինելու և լինելու է շարունակական։ Եթե կշարունակվեն, այո, համանարկող տեղեկությունները, այո, լինի շարունակվեն։ Այո, այսու հետ բոլորը իրենց ասացների համար պետք է դատարան և դատարանի պատասխան։ Պարոն Մակինյան, դուք ասացիք, որ հիշեցիք BBC-ի հարցազրույցը Զորակ Նացականյանի, երբ որ մենք հարցման դիմել էինք ինքնապաշտպանական արտաքին գործերի նախարարություն, մեզ պաշտոնապես պատասխանել էին, որ փաստեր չկա, միայն խոսքը պատկերավոր դարձնելու համար է Զորակ Նացականյանը օգտագործել այդ խոսքը, թե ճամփրուկներով գումարներին տանում նախագահական նստավայր։ Հնարավոր է այսպես են հայտարարել, թե մի պատկերավոր դարձնելու համար արդյունքում այդ հայտարարությունն ավելի մեծ ուժ ունենում, քան օրինակ պաշտոնական հերթման փաստը։ Ուհանության մի ձևավորվում է այդ կարծիք այդ ընդհանրություն եղածի վերաբերյալ։ Լսեք, սարսափելի է, երբ որ Հայաստանը արտաքին աշխարհում ներկայացնող անձը չի հասկանում, որտեղ ինչ անում։ Դա սարսափելի է։ Եվ եթե Արդենին կարծում է, որ կարելի է անվանարկել իշխանությանը, որ առաջի կարգին է դատորով, հոսքը զորակրի անցապանին մասի է, ու դա փորձել սրգացնել հոսքը պատկերավոր դարձնելու տարիքով, ես առաջարկում եմ պարոն Զորակ Նացականյանին, որ այսու այդպիսի պատկերավոր միտք լինելու պայմաններով սկսի հետնականի դրել և մտածի, թե ինչ պատասխան է տալու այն իշխանություններին, որոնք իրենից սպասելու են և ակնկալելու են պատասխաններ կապված 2018-2020 հայցքում ընդհանրապես Արցախի հարցերին վերաբերվող այդ բանակցությունների լինելու, չլինելու, պայմանների, ձևերի, ճամփորդելու մասին։ Ինչ առաջնորդում պատկերավոր խոսք, երբ որ կոնկրետ դու անվանարկում ես քո երկրին։ Երբ որ կոնկրետ, ասենք, BBC-ն պատկերացնում, չէ՞, BBC-ն ասենք ճամփորդներով բանալու, ասենք պատկերավոր խոսք։ Ասենք առաջարկում եմ, որ այդ պատկերավոր խոսքը օգտագործել հեքիաթներում, բայց չմոռանաք, որ այդ պատասխանը հա ինձ, որպես Հայաստանի Հանրապետության կառույցի ձեզ, երեխաներին, թե ինչպես ունեցա այդ
տապալումը դիվանագիտական ոլորտում եւ հիմա որտեղ է զորապնացությունը եւ չհասկանալու ընթանումս։ Այսինքն վերջ կայլի հրաժարականի դիմում գրելու դնա։ Ես օգտվել եմ արդյունքից։ Այդ մասին եմ ասում։ Որը մեկի մտքով չանցնում է, որ հնարավոր է տապալել հանրապետությունը եւ հրաժարականի դիմում գրել ու գնա։ Դա այդպես չի լինում։ Բոլորը պետք է իրենց արածների համար, չարացների համար, որոնք պետք է անի, պատրաստան պետք է։ Հանք պատմական շանս են դիմացել։ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ այն մարդկանցից է, որ պայքարել է պատմական շանսը հասնելու այն արկավիճակին, որ մենք ունեցել ենք հայկական երկու պետություն եւ հիմա հարուստ շաբաթ մեկ օր մուրճով թռվում է էլի խոսքը բադեմ բադերից վերջ այլ ոչ այդպես չի լինում մենք կտրելու ենք այդ սուտը ընդհանրապես սոփի ոչ Փաշինյանի ասացների հիմքով հայցը մեր բավարարվել է հայցը չակերտելի մեջ դա նաև նախագահի 24 ժամ իրեն տրված գլ Փաշինյանի տրված ժամկետն է եւ հալ լեգություն է մյուս կողմից այո այդ հայցը բավարարվել է դիլուր ամբողջ աշխարհը հասկացաք ես ոչ այսին ասում եմ ես խոսում եմ բարոյական հայցը դիմումի մասին որը կարող է ասել ոչ թե ցանակշիռ եմ համարում, այլ դրան կարող են արդյունքներին ոչ չի կարող իրականը բոլորի արդյունքը հետ մենք շարքում գնալ հաշվի տալ արդյունքները դրանցով պրոցեսները շնորհակալ եմ Կապցունի, ով է կարտողը կամ ով է նմանատիպ մայտարայությունից ես որապաշտանի ապրածանավոր է ուղնար պատարած կաղարկանցի է։ Այդ դեպքում պատասխանատուսան այդ մեզար չի դատապես, որ բարձրանդունից է ուղերսկոսինց է, բարձրանդունից պատանավորի կողմից ինչ հայտարարությունները ինչպես ինչպես հանածների տեղ են ուշում, ինչպես ուշմարդություն են ուշում, ասեք այդ դեպքում ավելի մեծ Պատիշ, այսպես ասեմ, կամ չգիտեմ, ուզանք չի։ Իստեղ պատիշի հարց չի, նույն քաղաքացիական հարցված, բայց տեսեք, այո, իհարկե պաշտոնատար անձի խոսքը ընդհանրապես ավելի ընկալելու է հարցանումը, և այդ դեպքում պաշտոնատար անձի խոսքը ավելի հարցումը, այսպես ասեք, այլ վստահելի կարող է վերստել, և այսպես այդ տեխնոլոգիաներով անթարապես Նիկոլ Փաշինյանը ասեք բարձրացրեք YouTube-ից իր ելույթները։ Տարբեր Նիկոլ Փաշինյանը ես ինչի՞ց էս վերջինս նայում եմ մասին եմ խոսում, որ 2018 թվականի ապրիլի խոսում էր, որ այդ գազ բարողական վարկերի բոլոր տոկոսատուկները դարձան այսպես ասած դրանք զրոացվում եւ այլն։ Որ 2020 թվականին եթե չենք կարող դիմել ու խնել այդ հարցը բարձրացած, ես էլ ձեր եք առնում։ YouTube-ն կա։ Դասը կա սուտը գեներացնելով, մենք ունենք այս իրավիճակը։ Մենք նաեւ այդ սուտը, այդ քուչիկը նաեւ պայթեց 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Այնտեղ իրականություն, երբ որ խոսում էին, որ օդը փակայ առավելքան երկրը։ Բոլոր ստերը պայթեցին պատերազմի ժամանակ։ Եվ հիմա այդ պայթեցին, ինչպես օրենքը չի տարանջատում, Պաշտոնյանը ասել, այդպեսի հստակ տարանջատում չունի։ Կարևորը, որ խոսքը լինի տվյալ դեպքում զարգացած հրապարակային հրապարակային խոսքը կա թիմնեք անդոնից այսպես հրապարակության խոսքը միջը։ Մենք ունենք նախադեպեր երկրորդականի որոշումը կայացին, որ Պաշտոնյան հրաժարվել է մեղեդություն Կհիշեցնեք ինձ այդ նախադեպի մասին։ Օրինակ Արսեն Թորոսյան, վերջերս ես ձեզ վստահեցնում եմ, որ Արսեն Թորոսյանը ներողություն խնդրել է Բաբաջանյանի, որը երես կարելի ես ձեզ վստահեցնում եմ, որ Արսեն Թորոսյանը ներողություն թե այդ բան տեքստ ես այդ մասով մի փոքր շփոթեմ, բայց ամեն դեպքում դատարանի այո որոշումը որ պահանջը կա տարվել է չկա այսպիսի բան Արսեն Թորոսյանի դեպքում եթե չեմ սխալվում Facebook-յան էջն էր
ապա ակտիվացրել, բայց մեկ այլ եղանակով, հրապարակային, եթե չեմ սխալվում, դա թերթում է տպագրվել, եթե էլ բան տեքստը։